ես չեմ կարող թվերն ասել, քանի չվերթ կկատարի աս Էրեմբունի 8-ականից Խոսոֆի անտառ, բայց դա կապված կլինի առաջին օպերատիվ իրավիճակի հետ, ինչպիսի արդյունք է տվել, ըստ այդմ էլ կընդունվի որոշում հաջորդ չվերթերի իրականացման հետ, այսինքն ինքնաթիռը ջուրը կվերցնի և նորից ջրթափ կանի այդ ակտիվ հրդեհի օջախների վրա։ Դա այդպես է։ Այնտեղ տեղում աշխատում են բավականին մեծ թվով մարդիկ, պիտի ասեմ, որ մասնակցում են 105 զինծառայողներ, 56 փրկարար ծառայողներ, 55 անտարտեսության ներկայացուցիչներ և ինչպես նաև առանձին ուրեմն համայնքներից ներկայացուցիչներ, հատկապես հարակից համայնքների ներկայացուցիչները, դա երեկվադրության մենք երեկի 600 մարդ ունենք, որոնք մասնակցում էին համայնքների ներկայացուցիչներ հրդեհաշիջման աշխատանքներին, այդ հրդեհները, որոնք ծագում են, որոնք կան կլինեն, մենք կարողանանք հնարության սահմաններում արագ շիջել, հրդեհաշիջել, որպեսզի չմեծանա, հնարավորություն չունի։ Եթե մենք միջոցներ չձեռնարկենք, մենք հանրապետությունում տարբեր վայրերում, տարբեր տեղերում կունենանք շատ մեծ հրդեհներ, որպեսզի բարձրանանք, կարողանանք այդ աշխատանքները իրականացնել, 3 ժամ է պետք գնում, 2.5 ժամ, որ հասնենք այդ մասը։ Եվ գումարած դրան, մի ժամվա չափ 45 րոպե չափ էլ ուսապարկերով, որ կարողան մարդիկ քայլեն, միջավայրը հրդեհի դեպքի վայր, որ հրդեհ կարողանա հրդեհաշիջել։ Այդ ամբողջ օջախը, որ տեսնում ենք, սա ինձ բերում է դրան։ Հիմա դուք կարծեք, ասեք, բա տեխնիկական ի՞նչ միջոցներ կան։ Նման տեխնիկական միջոցներ ոչ մի երկրում հստակ, որ այդքան ունենա հզոր, չկա և հնարավորը չի, որտեղ չեն կարող ամեն մի հարցի համար, ամեն մի երևույթի համար առանձնացնել հզոր տեխնիկա, ամեն ինչ, որպեսզի կարողանան անմիջապես արձագանքել։ Այստեղ կարևորն այն է, որ մենք թույլ չտանք, որ նման հրդեհներ լինեն։ Իհարկե հրդեհների մեծ մասը անտրոպոգեն կամ անտրոպացին մարդածին հետևանքով է լինում։ Գիտեք ինչու՞ նա բանը, ինչպես էլ մենք ասենք, շատ քիչ է լինում, որ ուղղակի կայծակից լինի, հիմնականում մարդիկ են շփում բնության հետ և մարդացին ազդեցության հետևանք է լինում դա, հանգստացողներ են լինում, զբոսաշրջիկներ են լինում, որոնք սիրում են էկո տուրիզմը, լինում են մարդիկ, որոնք ուղղակի խոթունձ են իրականացնում, խոթունձի ընթացքում ասենք թույլ են տալիս այս կամ այն հրդեհային կանոնների խախտում և բերում է դա հրդեհի։ Կամ էլ ասենք, մեր գյուղացիները գյուղատեսական աշխատանքներ իրականացնելիս, երբ որ խոթունձ են անում, այդ հնձած խոզանը այրում են, և դա այդ հողատեսքերից գյուղատեսական, որ իրենք խոթունձ դարել են, ասնում արդեն բուսածած տարածք և անտառ։ Դրա համար մեր արտակարգ իրավիճակների նախարարությունը արդեն ուղիղ 1 ամիս է ամեն օր հայտարարում է ջերմային ռեժիմը հայտարարելուց, որ բարձր է, հայտարարում, որ հետային անվտանգության 5-րդ աշճան, դա նշանակում է, որ հստակ շատ վտանգավոր մենք աշճան ենք հասել, որ ամեն մի կայցից կարող է հրդեհ բռնկվել։ Դրա համար պետք է բոլոր այն վայրերում, որոնք խոտածած, զբոսածած տարածքներ են, մարդիկ պետք է շատ զգուշ լինեն, նախ պետք է աշխատեն չայցելել, մասսայական դնասմուտքը չլինի, եթե ստացվել է, որ այցելել են, հայտվել են այդտեղ, պետք է իրենք հրդեհային անվտանգության կանոնները պահպանեն։ Դե իհարկե լավ կլիներ, որ մենք էլ ունենայինք, բայց դա գիտեք ինչ կա, դա ինքը ծախսատար տեխնիկա է, ունակ Ռուսաստանը, որ ունի Ռուսաստան անդաշտության հատակարգ իրավիճակների նախարարությունը, նա սպասարկում է շատ երկրների, ունակ ես նախկինում գիտեմ, որ նա Հունաստանում է եղել է նույնիսկ Իսպանիայում, մյուս երկրներում պահանջարկ եղել, առաջարկություն եղել, խնդրանք եղել, և դրանք կարողացել են այդ ինքնաթիռի միջոցով հրդեհաշիջում անել։ Հետո մեր հնարավորությունները անտարածած տարածքը մեր, ընդամենը մեր երկրի տարածքի միջև 9-10% է կազմում։ Հիմա տեսեք համեմատությունը, Ռուսաստանը հսկայական այդ երկիրը, իր տայգաներով, իր անտարածած տարածքները ունենք, պարզ է, որ նրանց համար դա ծայրահեղ անհրաժեշտություն է, որպեսզի նման ինքնաթիռ ունենան, և ճիշտ կլինի, որ իրանք ունենան։ Հիմա մեր համար դա շատ ծախսատար կլիներ, որպեսզի մենք նման ինքնաթիռ ունենանք։ Հիմա այս պահին ունենք որոշակի մենք տեխնիկական միջոցներ, դրանք հրդեհաշիջման տեխնիկա ունենք, ունենք Ռենոտիպի, մենք 3 ավտոմեքենա ունենք 90-ից 98 թվականների արտադրության, 24 տոննա տարողությամբ, ունենք շատ լավ 1 Մերսեդես Ունիկում ավտոմեքենա 1.7 տոննա տարողությամբ, որը շատ լավ կարող է աշխատել և աշխատում է, և հիմա ընդգրկված էր Խոսոֆի անտարի հրդեհաշիջման աշխատանք, բայց դա փոքր են դրանք, հնարավորությունը քիչ է։ Ամեն դեպքում արտակարգ իրավիճակների նախարարությունը
Իհարկե ունենք, դրա համար մեր նախարարության ղեկավարությունը որոշակի քայլեր արդեն իսկ ձեռնարկել է մինչև այս։ Եվ մի բան էլ ես ուզում եմ ավելացնել, որ շատ կարևոր է, որպեսզի նաև մենք կարողանանք անտանամերձ համայնքների բնակության կամավորական ջոկատների ձևավորման, խմերի ձևավորման խնդիր կա, որ մենք պետք է կարողանանք իրենք շահագրգված են, որպեսզի անտառը լինի, բուսական տարածքը լինի, որտեղ անտառը մեր բնակչությանը որ ունի սոցիալական խնդիր, նրանք սահում են այդ անտառից։ Ո՞վ է այդպիսի բան ասել, դա այդպիսի բան ոնց կարող է լինել, ուրեմն այդպիսի բան չեն կարող ասել, դուք եթե ներկան եք Խոսրովի անտառում, արգելոցում ինչպես էր Հրդաշիջումը գնում, կամ ասենք Վայոց ձորում, տեսնեք ինչպես էին մարդիկ քրտնաջան, նույնիսկ լինում էին դեպքեր, որ չէին հասցնում ջուր հասցնելու, նրանք աշխատում էին, սնունդը որ պիտի սվեին, իշտեին, չէին իշտում այդ ժամին, մենք էլ պատահում էր, որ չէին կարողանում այդ ժամին հասցնել մարդկանց, մարդիկ առանց որևէ բանի տակտաջան աշխատում էին, ո՞նց կարող է այդպիսի բան ասել, ո՞վ կարող է այդպիսի բան ասել, մարդիկ, մենք ունենք մարդիկ, որոնք ազդազու աշխատել են, մենք ունենք դեպքեր, երբ որ մարդիկ վնասվածք են ստացել նույնիսկ դեպքի վայրում, կա այդ բանը, չենք թաքցնում Հրդաշիջման ժամանակ, այո ունեցել ենք մենք, մարդ ունենք, օրինակ, այո, դրա ժամանակ, օրինակ, Խոսրովի արգելոցում աշխատելու ժամանակ մենք աշխատակից ունենք, որը վնասվածք էր ստացել։